Ասեն, որ դա նվիրել է, մի հավատացյալ հայ իրեն նվիրել է, բայց վստահ եմ, որ նույնիսկ եթե այդպիսի հայ կա, նա չի նվիրել այդ Բենթլին նրա համար, որ այսօր Քչոյանը այսպիսի վարք դրսևորի։ Դա իր ներսից է, ինքն այդպիսին է, չգիտեմ։ Ես ուրախ կլինեմ, եթե եկեղեցին այդքան վճռական գտնվի եւ այս նույն կազմով, եթե նրանք գնացել են եկեղեցու դեմ, նորից եմ կրկնում, առանց կաթողիկոսի իմացության եւ բարձրագույն խորհրդի, ուրեմն հորդորի, եթե գնացել են այս քայլին, ամբողջ կազմով միանգամից կարգալույծ մեկ ուրեմն հայտարարությամբ կարգալույծ հռչակի եւ ընդհանրապես դուրս տնի եկեղեցուց։ Դուրս տնեն եկեղեցուց։ Ի դեպ եկեղեցին էլ որոշակի անձնակազմ ունի։ Փակեն այն վանքերի, այն եկեղեցիների դռները, որտեղ սրանք ներս ու դուրս են անում։ Փակել ուղարկի, արգելել նրանց մուտքը եկեղեցի։ Հենց այդ ձևով։ Ոչ թե կար